Երբ բանաստեղծները զգում են մեր անանցյալ ու անարժեք անցուդարձը, նրանք հիշեցնում են, երբ տեսնում են, որ չարացել ենք բարության սերմեր են ցանում, երբ նկատում են մեր գորոզամիտ անակնածանք երթցույց են տալիս խղճի տեղը. Վահագն Մուղնեցյանի պոեզիան հիշեցում է. Հիշիր, որ մարդ ես, թույլ մի տուր, որ կենցաղը հաղթիք ես, չարամտությունը թագավորի քո հոգում, այլապես օրերից մի օր կարթնանաս ու կտեսնես, որ անապատ է հոգիդ, իսկ ինքդ անդառնալիորեն պարտված։ Կա պարտություն, որը վերջինն է դառնում մարդու կյանքում, եւ որպեսի մեր կյանքը չավարտվի պարտությամբ, պետք է մեր սրտերը բացենք լավ, արժեքավոր բանաստեղծության ու բանաստեղծների առաջ։ Ինձ հիշելու համար պետք է քնքշանալ, պետք է թաղցել մի քիչ հոգնել եւ բարուրել հոգնած կարեկցանքը մեռնող հուսահատին, խեղճին մի քիչ օգնել։ Կանգառները այնպես ծերացնում են մարդկանց, հանգրվանը մեկն է, մահը դեղին, ժամանակը մեղք է, թե ձանձրանաս հանկարծ, կոնծիր առանց հաշիվ, տեղը տեղին, բայց արթնացիր ծեքին, շաղակաթով ցողվիր եւ ընդառաջ քայլիր օրաբացին։ Ինձ հիշելու համար օջախը թշեն պահիր եւ մի դավիր երբեք աղուհացին։ Ինձ հիշելու համար մեկ-մեկ նայիր հեռուն, մտքով փորձիր ճեղքել կուրծքը լեռան, ծունր իջիր խաչված ճշմարտության առաջ եւ մի սարքիր երբեք չոփը գերան։ Ճամփան կարճ չի լինում, լինում է հեշտ, դժվար, պետք է դժվար ճամփով անցնել մի քիչ։ Ինձ հիշելու համար գեր մարդ պետք չի լինել, բայց պետք է մարդ լինել գոնե մի քիչ։